Բարև այդ, դու գտում եք Հոս գեմերալիքում, ձեր հետ նոր ճեսը Մովսեփ է, այսօր մենք անում ենք զվանկա, փոխում ենք երեք աստղ եվ գնաց։ Նաց միատ, ու ժորջան փոխվան։ Շնորհավորում ենք մեզ, ժորջան, ու մտնում ենք կոմպլեկտ առնելու, առնում ենք խրը ու ժորջան մտնենք գարաժ, որ առնենք մեր կոմպլեկտը։ Հենց մտնի գարաժ, ժորջան կմիացնի։ Ոնց որ մտա։ Լավ։ Առնում ենք խրը կոմպլեկտ։ Առնում ենք այս կոմպլեկտը ժորջան։ Ու գնեցինք, ջան։ Ժորջան, նայեք, խորնետ է միտեք։ Ժորջան, այսօր այսքան է, լայքերեք դնում եք, բաժանորդակրում եք, իմ ալիքին, պակա, պակա։